seni hayrına gitmez. Denk Aysor, Oğuz Şamakma Denk, Paris İç, İl İç, Yargı Strasburg İç, Belgiya İç, Hollanda İç, Germanya İç, Yeva Ayl Yergiler İç. Menk, Aysor Havakma Denk, Kanibor Mer, Can Ciger, Öngernere, Aysor, Vat Bicagi Meçen, Ayastanun, Kravazen, Yerepuni'yi Kostika Abedutunu, Yefingor Eyver, Onen. Yevuzumen unin Yergu Bahaç, Nah, Uzumeyn İren, Cirel Sefilyanin, İpır Miçnort, Perel, Kostika Nazun, Çaretsin, Yevort, Uzumeyn, Polar Kanakakan Pandar Gelinlerin Azat Artsakumu, Çaretsin, Yev, Nayev, Ses Sarkısyan'ı, Hıraşaragan'ı, Boru, Minçefima, Minçefesor, Koreler, Çıkarmeşte, Aysor, Misusibe Sait Nevetsav, Yev Miyat Deklarasya, Rets, Ur, Asumer, Zenker, Vartrek. Esi, es modetumu, İren, Gazumem, Yetecem Zıkalbun, Dırbazınlalı, Mer, Dıvot, Kıcagamutunu, İren, Verçin, Hoşkerne. Ես կարծում եմ, որ ինքը իր բախշանակիրը գրեց, որմը չէ որմը, եթե ինքը անտկնի հարցակելու մեր դղոց վրա, անպայման օրեն, մեկը կամ մյուսը իրենք պիտի սկետնեն, եվ այն ժողովուրդը Հայաստան եւ Սպյուրք իրեն այս բրած սխալը պիտի ճուլչուտա, որ այդ սխալով ապրի. Ուրեմն մենք այսօր հոսովակվել ենք նախ եւ առաջ մեր Սասնա ձրների զորակցությունը հայտնելու համար, երկրորդ պահանջելու համար 14 քաղաքական փանդարգալներու ազատ արձակումը, եւ երրորդ Հայաստանի մեջ վերջապես իրավական իշխանության հաստատումը, որը մինչեւ այսօր գոյություն չունի, եւ ամենավատը, որ երկու օր ի վեր մեր դվերքին անութի սոված սկազեին ոստիկան ավետին մեջ, բայց մեր դրեքը այդքան զորավոր են միտքով եւ հոգով, անութությունը ոչ մի բան չէ իրենց համար։ Ես վստահ եմ իրենց վճռականությունից, եւ պիտի գնան իրենք մինչեւ վերջը, բայց մենք պետք է Հայաստան եւ Սպյուրք ոտքի գանքնինք, թեգուն գանքնինք իրենց։ Հայաստանի ժողովուրդը պետք է massայական փողոց իջնա, ոչ թե 100, 1000, 2000, 5000 չէ, 10000-ներով պետք է իջնա։ Հայաստան ոստիկանաբեդական երկիր մնե, ունի առնվազն 20000 ոստիկան, եթե մենք կարողանանք իջնել Հայաստանում 30000, 40000 ցուցարար փողոց, մենք իրենց պերմանգենտ արգենք, ոչ թե իրենք մեզի։ Եսի պետք է իրականանա, եւ արդեն այդ ժամանակ ոստիկանները կմտածեն իրենց աբակային մասին եւ կանցնին մեր գոմը։ Ուրեմն ես ուզում եմ անգամ եւս գոչ անել նաեւ Սպիրկա Հայության, որոն ծավոք սրդի մեծ մասը այսօր կամ Facebook-ում լայք է տալիս եւ կամ անդարբեր է Հայաստանի իրավիճակի։ Մենք իրավունք չունինք հետաքրքրվել երկոր ոսում Իստանբուլում Հրանտ Դինքը ըսպանում է, կամ Իստանբուլը հայերը, Բեյրութը հայերը, Սուրիա հայերը մեջ պրոբլեմ է լինում, կամ Ղարաբաղ Արցախի պրոբլեմ է լինում, Սպիրկը ոտքի է գան։ Բայց ինչու Սպիրկը ոտքի չի գանքնում, երբ որ Հայաստանի հայերը իրենց ոտնությանը պետք ունին, իրենց կարիքին պետք ունին, պետք է ասի բացատրել։ Առնվազն մենք այսօր քիչ հետո պիտի գնանք եւ պիտի հանդիպինք Եվրոխորհրդի ընդհանուր քարտուղարի պաշտոնակազմի մեկումը հետ, եւ պիտի իրեն բացատրենք այս բոլոր մեր ուտապախությունները Հայաստանի գազության վերաբերյալ։ Շնորհակալություն։